Տերը հրաշալի Աստվածա։ Վստահ եմ ամեն մեկը այսօր եկել եք Աստծուց օրհնված ամեն ինչ որ մի բան տունն արդեն արել ենք, աղոթել ենք, տիրոջ կրակը մեր սրտերի մեջ եկել ենք, որովհետև ինձ չի որ մենակ ստեղ պիտի վարվի տիրոջ կրակը, վստահ եմ որ ամեն մեկը ստան արդեն մեր բաժինը բերել ենք, որպեսի բոլորս միասին Քրիստոսին պաշտենք ու այն կրակը, որ Տերն ուզում է ստեղից բարձրանա, շատ ավելի զորավոր լինի։ Մի քանի օր առաջ տիրոջ ծնունդն էինք նշում։ Ամեն։ Քրիստոս ծնվեց եւ հայտնվեց։ Ամեն։ Մեզի ձեզի մեծ ավետիս։ Երբ որ Աստված մարդուն ստեղծեց, երբ որ մարդը ծնվեց, մարդու ծնունդները Աստված մարդուն դրախտի մեջ դրեց։ Երբ որ Աստված ծնվեց, մարդը պիտի հյուրասիրեր մսուրի մեջ դրեց։ Տարբերությունն ահավոր մեծ է։ Մենք ոնց ընդունեցինք Հիսուսին, ինչ տեղ ունի Հիսուսը մեր կյանքի մեջ։ Արդյոք իր համար դրախտ պատրաստել ենք։ Երբ որ Հիսուսի ծնունդը նշում ենք, արդյոք իմ սիրտը վերածում եմ դրախտի իր համար։ Արդյոք իմ վերնատանը մի հատ հրաշալի խաղաղության անկողին կա իր համար, որ ինքը գա տեսնի, որ իմ միտքն իր հետ ներդաշնակ խաղաղ վիճակում է։ Արդյոք սրտի սեղանը պատրաստված է ինձ, ոնց լավագույն հյուրի համար մենք կանեինք։ Արդյոք մենք իսկապես դրախտ ենք պատրաստել մեր ներսում ու Հիսուսին էձև ենք ընդունում։ Ոնց ենք ընդունում Հիսուսին ամեն օր։ Երբ որ Հիսուսը գալիս է քո ներսում, ինչ է գտնում։ Արդյոք մսուր է իր համար, իսկ մեր համար դրախտ է հակառակը։ Տերն ուզում է, որ մենք ամեն մեկս մեր սրտի մեջ ամեն օր իր համար, որտեղ ինքը պիտի գա մեր ներսը դրախտի վերածենք, ամեն։ Ես սրտի մեծ փափակ պիտի ունենամ, որ Հիսուսը հաճի իմ սրտի մեջ ապրելու, ու ամեն մեկս մեր սրտի մեջ շատ զորավոր փափակ պիտի ունենանք, որ Տերն այսօր ապրի իմ սրտի մեջ, ամեն, որ Տերն այսօր լինի իմ սրտի մեջ։ Ես այսօր ուզում եմ միասին նայենք Զաքարիայի, Ղուկասի ավետարանից Զաքարիայի պատմությունը, քանի որ նոր է անցել Հիսուսի ծնունդը, ես հենց այդ ուղությամբ եմ ուզում պատգամ տամ։ Հիշում եք, Զաքարիան մտնում է տաճար աղոտ քանելու, մտնում է խնկարկության։ Եթե չեմ սխալվում, հոկտեմբեր ամսին է այդ եղել, 7-րդ ամիսներ, երբ որ հավաքվում էին, եթե չեմ սխալվում, ուտտից էլ հաշվել են, որ գալիս է Հիսուսի ծնունդը հունվարի սկիզբ կամ դեկտեմբերի ավարտ, եթե չեմ սխալվում, հենց այդ ժամանակն է եղել, որ ինքը մտել էր խնկարկության հերթ ընկել էր իրան, որտեվ դրանից 9 ամիս հետո գալիս է հուլիսը, իսկ ըտից էլ որ հաշվում ես էլի 6 ամիս, գալիս է հունվար կամ դեկտեմբեր Հիսուսի ծնունդը։ Զաքարիան մտել էր խնկարկություն անելու, հանկարծ տեսավ հրեշտակ։ Գիտեք այդ պատմությունը, ես ոչ ուզում եմ կարդամ այդ հատվածը, ոչ էլ ինչ որ պատմեմ էդի, որտեվ դուք շատ լավ գիտեք այդ հատված, ինքը տեսնում է հրեշտակի, ու հրեշտակն եկել է իրան մի հատ լավ բարի լուր հաղորդելու, մի հատ արտակարգ լուր տալու, որ շուտով արտնություն է լինելու, ամեն։ Հրեշտակն եկել է ու ասում է, որ ծնվելու է ամենամեծ մարգարեն, որը գնալու է տիրոջ առաջից, մեծ արտնություն անելու, շուտով Տերը գալիս է, ասում է հրեշտակը իրան, հրեշտակապետն է, Գաբրիելն է, ասում է, շուտով Տերը գալիս է, Զաքարիան լսում է արտնության մասին, ու հանկարծ արտնությունը հետաձգվում է։ Եթե ուշադիր նայեք այդ հատվածը, կտեսնեք, որ արտնությունը տեղ հետաձգվեց, որովհետև Զաքարիային հրեշտակն ասեց, 30 տարի հետո նոր էդի կլնի, դեռ արտնության մարդը ծնված չի, Զաքարիա եկել է արտնության լուր տալու քեզ, բայց դա կլինի 30 տարի հետո, ու դու դա չես տեսնի, որտև Զաքարիան այդ ժամանակ մահացել էր։ Ինչքան է մեր կյանքում սենս լինում, մենք լսում ենք արտնության լուրը, հենց հիմա արտնություն պիտի լինի ու հանկարծ Աստված հետաձգում է։ Երբ որ ես նայում եմ Սուրբ Գիրքը, շատ տեղերում հենց տեսնում եմ, որ Աստված խոսել է արտնության մասին, նույն րոպեին արտնությունը հետաձգել է։ Մենք խառնվել ենք իրար, Տեր ինչի համար սենց եղավ, համարյա միշտ մոտ 30 տարի արտնությունը հետաձգվել է։ Մովսեսի ժամանակ Աստված ասել էր 400 տարի հետո եղավ 430 տարի հետո։ Երբ որ Սամսոնի ժամանակ Աստված պիտի արտնություն սկսեր, շատ հետաքրքիր է, որ ծնողներին գալիս ասում է արտնություն կլինի, բայց երեխան դեռ չի ծնվել, կծնվի, կմեծանա, հոգին կգա, արտնությունը սկսվում է ու արտնությունը հետաձգվում է։ 2011 թվականին մեկ իմ համար մարգարեացավ, շատ ուժեղ մարգարե, ու ասեց, շուտով արտնություն կլինի, ես գնացի Կապանում մի հատ դեպք տեղի ունեցա, որի պատճառով արտնությունը հետաձգվեց, ու ես միշտ փոթության մեջ էի, ու ասում էի, Տեր, ինչն է պատճառը, որ դու արտնությունը հետաձգում ես, եթե նայեք Աստծո խոսքը ու ձեր կյանքում, ինչն է մեզ շատ շփոթեցնում, այն, որ արտնությունը հետաձգվում է։ Երբ որ Ղազարոսը հիվանդ էր, Հիսուսին կանչեցին, Հիսուսը կարար գնար մտներ սենյակ աղոտ քաներ, Ղազարոսը հարություն առներ սենյակի մեջ, բժշկվեր սենյակի մեջ,
ու արտնություն լիներ, բայց Հիսուսն ուշացրեց դա, ուշացրեց գնաց շատ ավելի ուշ, երբ որ Ղազարոսը գերեզմանում էր։ Ինչի համար Հիսուսն ուզում է արտնությունը չսկսի սենյակից, Հիսուսն ուզում է արտնությունը սկսի գերեզմանից։ Եթե մենք սրա հետ չհամակերպվենք, մենք արտնություն չենք ունենա։ Երբեք արտնությունը եկեղեցու միջից չի սկսելու։ Քանի եկեղեցին չի սովորել դուրս գալ եկեղեցուց ու գերեզմանի բերանին լինել, ոչ մի արտնություն չի լինի։ Աստված շարունակում է սпасել դրան։ Երբենք մենք պատրաստ լինելու դուրս գալու, որտեղ ոչ եկեղեցում, ոչ հիվանդասենյակում Աստված արտնություն չի սկսի։ Աստծո արտնությունը չի սկսում հիվանդասենյակից, սկսում է մորգից, որովհետև Աստված ուզում է անպայման անելանելի վիճակ լինի, որ ցույց տա, որ ինքն Աստված է, ամեն։ Մենք ուզում ենք Աստծուն օգնենք, Տեր, քանի չի մեռել, Տեր, քանի հարության կարիքը չկա, քանի գրիպ է, քանի արտնության այդ պատճառը գրիպ է, որ հնարավոր է նույնիսկ դեղերով բժշկել, խնդրում ենք Տեր, միջամտի թող մեծ արտնություն լինի։ Ու երբ որ Աստված դա չի անում, մենք կորցնում ենք արտնության հույսը մեր սրտի մեջ, չիմանալով, որ Աստված չի սկսի արտնությունը, եթե դա գերեզմանի բերանին չի։ Աստծուն պետք են մարդիկ, որ դուրս կգան սենյակից, Աստծուն պետք է եկեղեցի, որը դուրս կգա սենյակից, դուրս կգա ու պատրաստ կլինի գերեզմանի բերանին կանգնելու։ Քանի Աստված չի գտել մարդիկ, որոնք ներսում նույն ձև են, ոնց դրսում են, որոնք եկեղեցում նույն ձև են, ոնց գերեզմանի բերանում են, Աստված ոչ մի արտնություն չի սկսի։ Ես ու դու պիտի սովորենք լինել ներսում ինենց, ոնց դրսում ենք, ելանելի վիճակում լինել ինենց, ոնց անելանելի վիճակում ենք։ Եթե մենք չսովորենք սրան, Աստված արտնություն չի սկսի մեր միջոցով։ Հակոբի որդիները, երբ որ գնում էին Բեթել, իրանք աղոթում էին, գնում էին Սյուքեմ, մարդ էին սպանում, հետո նորից գալիս էին Բեթել ու սկսում էին աղոթել, հետո գնում էին դաշտեր, իրանց եղբայրներին ծախում էին։ Ինչի համար Աստված չէր կարում արտնություն սկսել իրանց միջոցով, որտեղ իրանք ներսում ուրիշ ձև էին, դրսում ուրիշ ձև էին։ Եթե ես եկեղեցում շատ սուրբ ու լավ եմ, իսկ դրսում այդ ձև ինչ եմ, եթե ես եկեղեցում շատ հավատքով եմ, իսկ դրսում, երբ որ դժվարություններ կան, նույն ձև չեմ, Աստված իմ միջոցով արտնություն չի անի։ Աստված փնտրում է մարդուն, ով մեռելի հետ կխոսա նույն ձև, ոնց կենթանի մարդու հետ խոսում է, որտև հավատում է, որ Տերը հարության զորությունն է։ Եթե Աստված գտնի մարդ, որ հավատում է, որ Աստծո համար անելանելի վիճակ չկա ու անկախ նրանից ինքը նավի մեջ է, թե ծովի փոթորիկի ալիքների վրա է կանգնած, քանի Աստված չի գտել այդ ձևի մարդ, Աստված չի կարա արտնություն անի։ Եթե ես չեմ սովորել ծովի ալիքների վրա քայլել ինենց, ոնց քայլում եմ ես բեմի վրա, եթե չեմ սովորել, Աստված արտնություն չի անի։ Աստված փնտրում է մարդ, ով հավատում է իրան, որ եթե Աստված միջամտել է, անպայման արտնություն կանի, անպայման հարության զորությունը կսկսի գործել։ Ինչքան ենք մենք սրան հավատում մեր սրտերի մեջ։ Հիշում եք, Հիսուսը մի հատ կույրի պիտի բժշկեր, Սուրբ Գիրքը գրում է, ինքը այդ կույրին դուրս բերեց գյուղից, հանեց դուրս, կույրի թևը մտավ, միասին քայլելով դուրս եկան իրանք։ Իրանք մենակ էին, Հիսուսը ոչ մեկին չվերցրեց իրա հետ։ Ինչ եք մտածում, Հիսուսը չէր մտածում, լավ, ով է այս կույրին հետո հետ բերելու։ Չէ, որ ինքը մենակ էր ու Հիսուսն էլ որոշել էր հետ չգնար այդ գյուղ, ով էր այդ կույրին հետ բերելու։ Մենք կլնենք, ես անպայման տաքսու համար կվերցնեի, որ տաքսի կանչի ես կույրին հետ տանեին։ Հիսուսը 100% վստահ էր, որ կույրը տեսնելու է ու գնալու է։ Հիսուսը 100% վստահ էր, ինքը կասկած չուներ, Տերն ուզում էր նույն հավատքը մեր մեջ լինի։ Հիսուսն ասում էր, սատանային տեսա ընկած, ինչ էլ լիներ, Հիսուսը դրան ընկած էր տեսնում, ինքը հիվանդության ընկած էր տեսնում, ցանկացած խնդիր, որ կար, ինքը դրան ընկած էր տեսնում։ Ու Տերը արտնությունը կանի այն մարդկանց միջոցով, ովքեր իսկապես տեսնում են, որ դժվարությունը, խնդիրը արդեն ընկած է, ոչ թե նոր պիտի ընկնի, այլ արդեն Աստված հետ գցել է, ամեն։ Մինչև իրա ընկնելը դու իրան ընկած պիտի տեսնես, մինչև քո հիվանդության դժվարության անցնելը դու արդեն պիտի իրան ընկած տեսնես։ Եթե մենք այդ խաղաղության մեջ ապրենք, վստահելով, որ Տերն անող է ամեն ինչ, մենք կունենանք արտնություն։ Գիտեք ինչի համար Աստված շատ անգամ արտնությունը հետաձգում է։ Երբ որ Աստված արտնությունը հետաձգում է, մեզ արտնացնելը չի հետաձգում, ինքը գիշերն է երկարացնում, որովհետև մենք գուցե արթուն լինենք, բայց արթնություն չունենանք։ Ես շատ մարդի գիտեմ ես եկեղեցում, որ արթուն են, բայց ընդհանուր արթնություն չկա, իրանք շարունակում են արթուն լինել, բայց Աստված երկարացնում է գիշերը շատերիս կյանքում։ Գիտեք ինչի համար, որպեսզի քո երազը կատարյալ լինի։ Շատերս, որ եկել ենք Աստծուն, մենք Աստծուց երազ ենք ստացել, մենք Աստծուց երազանք ու երկնային նպատակու ծրագիր ենք ստացել, բայց շատերիս կյանքում դա դեռ կատարյալ չի, դու դեռ քո երազը չես հասկանում։
մենք դեռ մեր երազը, որ Աստուծ ստացել ենք, կատարյալ ձևով չենք հասկանում, Աստված երկարացնում է գիշերը։ Այն շրջանները, որ դու արդեն հոգնել ես ու ասում ես, Տեր, ինչի համար, չէ՞ որ խոստացել էիր 5 տարի առաջ, նորից է հետաձգվում, Տեր, ես նորից 10 տարի սպասում եմ, նորից 3 տարի սպասում եմ, Աստված ուզում է քո երազն ու երազանքը կատարյալ լինի, որտև դեռ դու կիսատ ես տեսել, դեռ ամբողջական չի, դու ամբողջ պատկերը չունես։ Հովսեփն ընդամենը երկու երազ էր տեսել, ուզում էր իր երազանքն իրականանար, ուզում էր գիշերն անցներ իր կյանքում, բայց Աստված դա չէր անում, ինչի համար, որտեվ իր երազը կիսատ էր, ինքը ամբողջը չուներ դեռ Փարավոնն էլ երկու երազ պիտի տեսներ, Փարավոնի երազից առաջ դեռ երկու հոգի էլ բանտում պիտի երազ տեսնեին, էդի 4 երազ էր, Փարավոնի երկու երազն էլ 6 երազ էր, քանի այս 6 երազները չկար իր կյանքում, ոչ մի բան չէր կարա իրականանար, Աստված հետաձգում էր, 4 երազով, եթե ինքը դուրս գար, ինչ պիտի աներ, Փարավոնը դեռ երազ չէր տեսել, ինքը դուրս կգնար իր հայրական տուն ու սովորական մի հատ հոգևոր մարդ կապրեր, ինչի համար, որտև դեռ Փարավոնի երազը չէր սկսել, դրա համար Աստված իր գիշերը բանտում 2 տարի էլ երկարացրեց, որպեսի Փարավոնը 6-րդ երազն էլ տեսնի ընդհանուր, այս բանով 6-ը երազ լինի ու ինքը դուրս գա ու իր ամբողջ կյանքը այդ 7-րդ երազը դառնա, որ մարդիկ նայեն իր կյանքին, երազի նման տեսնեն իր կյանքը, 6-ը երազն ամբողջական է, երբ որ դու դրանք ունես քո սրտի մեջ ու դուրս ես գալիս այդ երազի մեջ ապրելու, դա արդեն 7-րդն է, իմ կյանքը դառնում է 7-րդ երազը, այն իրականությունը, որը գերբնական է, շատերի համար երազ է, բայց մարդ իմ համար արդեն էտի իրական կյանք է դառնում ու ես ապրում եմ դրա մեջ, հեշեք նայել մարդկանց են հոգևոր օծյալների կյանքերին ու ասել եք, որ Երանի սրա կյանք իմ համար երազանքի նման կյանք է, որ Երանի ես ապրեի իր կյանքը, մեկ-մեկ նայում ես Բենի Հինի, լսում ես Սմիթ Վիգլզվորֆի մասին ու շատ սենց մարդկանց մասին, լսում ես Պետրոսը ծովի վրով քայլում է, լսում ես սենց բաներ, դու երազում ես սա, որտև նրանց կյանքը քո համար երազանք է դարձել արդեն, ու հիմնական երազը Աստված երկարացնում է գիշերը մեր կյանքում հենց սրա համար, որ մենք տեսնենք ես ու ապրենք սրա մեջ, եթե մեր կյանքում Աստծո երազանքը կատարյալ չեղավ, մենք կիսատ կյանք կապրենք, մենք չենք ապրի Աստծո կամքն ու ծրագիրն ենց, ոնց Աստված ուզել է, վատմի զգավոր գիշերները երկարում են, որտև են երազն ու երազանքը, որ Աստված քեզ տալիս է ու ամբողջական անում, սա շատ թանկ է։ Հիշում եք մոգերնիշ տվեցին Հիսուսին, երբ որ բերեցին իրա ոտքերի տակ դա։ Սուրբ գիրքը գրում է, ոսկի բերեցին, կնդրուկ բերեցին, զմուրս բերեցին, ինչ որ ունեին, թանկարժեքը տվեցին, ինչ ստացան դրա դիմաց։ Ընդամենը մի երազ, որ ցույց տվեց իրանց ճանապարհը, որով պիտի գնային, իրանք ամեն ինչ տվեցին, ոսկին էլ տվեցին երազանք ունենալու համար, երազն ու երազանքը շատ ավելի թանկ է, քան ոսկին, Աստծո երազանքը, որ մենք ունենք, շատ ավելի թանկ է, քան մեր տները, որ մենք ունենք, քան ամբողջ մեր ունեցածը, որ մենք ունենք, երբ որ Աստծո երազանքը սկսում է քեզ վերցնել, քայլ առ քայլ ինքը ամեն ինչ քո ներսից վերցնում է, ու դու զգում ես, որ ինչ որ ունես զրո է այդ երազանքի համար, դու պատրաստ ես նույնիսկ կյանքը տալու, գալիս է մի վիճակ, որ դու հասկանում ես մի բան, որ այն երազանքը, որ Աստված քեզ տվել է, դա ավելի թանկ է, քան քո կյանքը, որ դու ապրում ես, ու դու պատրաստ ես նույնիսկ կյանքը դնելու այդ երազանքի համար։ Ասում են մի հատ կին կար, որի 3 որդիները միսիոներներ էին, գնացել էին Աֆրիկա ու 3-ն էլ նահատակվել էին, ու ասում են, երբ որ երրորդի դիակը բերեցին, ինքը լացում էր, ու երբ որ իրան ուզում էին մխիթարեին, իրան մխիթարում էին ու ասում էին, որ վերջը, մխիթարում էին, որ ինքը մխիթարված ներ, խաղաղություն ունենար, ինքն ասում էր, մի մխիթարեք ինձ դրա համար, որ իմ երրորդ որդուն ես կորցրել եմ, ես ոչ թե լացում եմ, որ 3 տղա եմ կորցրել, այլ լացում եմ նրա համար, որ չունեմ 4-րդին ուղարկելու Աֆրիկա, նահատակվելու Հիսուսի համար, որ չունեմ 4-րդն ուղարկելու, էսի մեր մարդկային մտքից վեր է, բայց երբ որ երազանքը քեզ կուլ է տալիս, երբ որ Աստծո երազանքը քո ներսում բարձրանում է, դու էլ ուրիշ ոչ մի բան չես տեսնում, քո կյանքը պատրաստ ես դնելու, երբ Աստծո կրակը մարում եկեղեցու մեջ, երբ Աստծո կրակը մարում եկեղեցու մեջ, երբ որ մենք էլ երազանք չունենք, երբ որ մեր երազանքը սկսում է մարել, Աստծո կրակն էլ մարում է, հիշում եք Հին Կտակարանում վերջի անգամ Աստծո կրակը երբ իջավ, Եղյան
Եղյան կրակի չեսրեց զոհի վրա, հետո Սուրբ Գիրքը գրում է, որ եղյան կրակի չեսրեց 50 հոգու վրա, հետո կրակի չեսրեց էլի 50 հոգու վրա, ու երբ որ երրորդ 50 հոգին եկան, այդ 50 հոգու առաջնորդն ասեց, ես չեմ ուզում մեռնեմ, ես չեմ ուզում մեռնեմ, ու այդ ժամանակ էլ եղյան կրակի չեսրեց, իհարկե 50-ի համար լավ էր, բայց ես հոգևոր իմաստով եմ ասում, երբ որ մարդը ուզեց ապրի Աստծո կրակը դադարեց, ու դրանից հետո հին կտակարանում էլ Աստծո կրակ չի եղել մինչև Գորսկի 2-ը, որ 120 հոգի պատրաստ էին մեռնելու են երազանքի համար, որ Հիսուսը տվել էր իրանց, նորից Աստծո կրակն եկավ, երբ որ մարդը չի ուզում մեռնի, կրակը դադարում է, երբ որ դու ունես երազանք ու ապրում ես այդ երազանքի մեջ, ու այդ երազանքը գնալով քո կյանքում սկսում է աճել, քո կյանքում Աստծո կրակը գալիս է, դու պատրաստ ես նույնիսկ կյանքը դնելու Աստծո համար, ամեն, սրա համար հոգևորությունն ու արթնությունը նախ և առաջ Աստծո երազանքն ունենալն է, ես հիշում եմ առաջի պատգամը, որ տվել եմ Պողոս առաքյալի մասին աղել, տարիներ առաջ, որ առաջի պատգամը ստացել եմ, ինձ թվում է իզուր չէր, որ Աստված էդի առաջինը տվեց, Պետրոսից Պողոս առաքյալի ծառայության գաղտնիքը, երկնային տեսիլքին անհնազանդ չգտնվեցի ես, ասում է Պողոսը, խոսքի հիմնական բանն էսի էր, գիտեք ինչն էր Պողոսի ծառայության գաղտնիքը, որ ինքը այն ինչ որ Աստուծո ստացել էր, այդ տեսիլքը երազանքը, ինքը մենակ դրան հնազանդվեց, ուրիշ ոչ մի բանի իր կյանքում ինքը չհնազանդվեց, ոչ Մարմին, ոչ Արիանը, ոչ Պետրոսին, ոչ մեկին ինքը հնազանդվեց այդ երազանքին, ու այդ երազանքը ծնեց Պողոս առաքյալ, ու այդ երազանքը ծնեց այս Սուրբ Գիրքը, որ մենք կարդում ենք, ինչի համար, որտեվ մարդը երազանք ուներ, ամեն, երազանք ասելով ես նկատում եմ այն գերբնական տեսիլքն ու կամքն ու ծրագիրը, որ Աստված դրել է քո սրտի մեջ, եթե դա չլինի, դու չես կարա առաջ գնաս, Տերն ուզում է մենք նախ և առաջ երազանք ունենանք, դրա համար մեր կյանքում գիշերը երկարում է, դրա համար արթնությունը որոշ ժամանակ քո կյանքում ուշանում է, էլ ինչի համար է Աստված գիշերը երկարացնում, որովհետև Աստված արդար Աստված է, ամեն, մեր Աստված արդար Աստված է, ինքը մի անգամ ցերեկը երկարացրել է, ու Սատանան շատ վատ ազգացել սրա համար, Հեսուի ժամանակ Աստված 24 ժամ ցերեկը երկարացրեց ու գիշեր չեղավ, Աստված հիմա հակառակն անում ցույց տալու համար, որ իր զավակները գիշերն էլ կարան հաղթեն Սատանային։ Ոչ թե մենակ ցերեկը կարան հաղթեն, այլ գիշերն էլ կարան հաղթեն Սատանային։ Ինչի համար Աստված երկարացնում գիշերը մեր կյանքի մեջ, որպեսզի մենք մեր ներսի լույսերը վառենք։ Որովհետև երբ որ դրսում լույս է, դու ներսի լույսերը չես վառում, բայց երբ որ դրսի լույսերը սկսում են թուլանալ, դու քայլ առ քայլ սկսում ես քո ներսի լույսերը վառել։ Ամեն, դու սկսում ես քո ներսի լույսերը վառել։ Գիտեք, մենք շատերս քայլում ենք դրսի լույսերով, չմտածելով ներսի լույսի մասին, բայց դու կանչված ես մի բան անելու, որ քո ներսի լույսերը վառվեն, Աստված երկարացնում է գիշերը, որ երբ որ արթնություն սկսի, ճրակ ունենա, որ երբ որ Աստված արթնություն սկսի, ունենա ճրակ, որը վառվում է իր ներսի զորությունով, ու երբ որ Աստված երկարացնի գիշերը, դու քայլ առ քայլ քո ներսի լույսերը կվառես, Տերը դրսի գիշերը ուժեղացնում է, Սատանային թվում է, թե ինքը հասել է իր նպատակին, բայց իրականում դու քո ներսի խավարի հետ քո ներսում սկսում ես պատերազմել, ու երբ որ գա ժամանակ, դու կասես ես ազատ եմ, երբ որ Պողոս առաքյալը ուզում էր ապացուցել, որ ինքը իսկապես կորընթացների առաքյալն է, իրեք բան ասեց, առաջինն ասեց ես առաքյալ եմ, երկրորդն ասեց չէ, որ ես ազատ եմ, ու երրորդն ասեց, որ ես Հիսուսին տեսել եմ, մենք շատ անգամ Հիսուսին տեսնելն ու կոչումը կարևորում ենք, բայց այդ մեջտեղինը, որ ես ազատ եմ, օդի իշխանը գալիս է իմ ներսում, ոչ մի տեղ չունի էլ ինքը, երբ որ ես կա մեր կյանքի մեջ, հենց սա է հիմնական ապացույցը, որ դու ներսից ազատ ես, իսկ դա լինում է, երբ որ դրսի գիշերը գնալով երկարում է, ու դու սկսում ես ներսի խավարի հետ մարտնչել ու քո լույսը ներսի վառել, ու երբ որ ներսից լույսը սկսում է վառվել, էլ ոչ մեկ դա չի կարա հանգցին, ու դու արդեն հաղթող ես դառնում, շատ ավելի ուժեղ, քան պատկերացնում էիր, որովհետև մենք չենք կարա դրսին հաղթենք, եթե ներսի խավարին չենք հաղթել։ Ղևտացների 23-րդ գլխում մի հատ պատմություն կա, 10-րդ խոսքից այդ պատմությունը սկսում ասենց, և մի հատ եգիպտացի, որ հրեա կնոջ զավակ էր, որ հրեա կնոջ զավակ էր, ես եգիպտացին, եգիպտացու հրեա կնոջ զավակ էր, ասում է դուրս եկավ ու սկսեց հայհոյել Եհովային, ինքը սկսեց Աստծուն հայհոյել, խառնուրդից ծնված ինչ որ մեկը, գիտեք ինչքան սենց եգիպտացիներ կան, որ հանկարծ բացահայտվում են եկեղեցու մեջ, ինչքան սենց եգիպտացիներ կան, որ բացահայտվում են, իրանք եթե չբացահայտվեն են, իրանք շարունակում են ապրել ու թունավորել եկեղեցին, եկեղեցուն ներսը թունավորել, բայց ինչն է բացահայտում իրանց, որ դու ազատվես իրանցից, 10-րդ խոսքից վերև մի բան է գրված, Աստված ասում է խորանի ներսի լույսը վառի, ներսի լույսը վառի,
Հենց առաջի 10 խոսքերը մի բանի մասին են, ներսի լույսը վառի, ներսի հացը դիր տեղը։ Երբ որ ներսի լույսը վառվում է ու ներսի հացը իր ճիշտ տեղում է, դրսի եգիպտացիները չեն կարող չբացահայտվեն։ Ինչքան էլ լինի թունավորումը դուրս է գալիս, երես ու մարդիկ սկսում են տեսնել ու մաքրել դա, դուրս բերվեց ու քարկոծվեց այն ինչ որ մեղքեր, այն ինչ որ եգիպտացիներ, ինչի համար, որտեղ ներսի լույսը վառվեց։ Աստված ուզում է եկեղեցին ազատագրի ու մաքրի դևիս սատանայի ամեն մի բանից, որը սատանայից է, մաքրելու ձևը ներսի լույսը վառելն է։ Երբ որ իմ ներսի լույսը սկսում է վառվել, ամեն մեկս մի ձև ունենք, ներսի լույսը պիտի վառես, ամեն, ներսի լույսը վառում ես, դրսինը սկսում է երևալ, որտեվ ուշ թե շուտ եգիպտացին նորից կգա, սատանայի ծրագիրը սա է, որ եկեղեցին նորից լեցվի դրանով, նորից լեցվի մի բանով, որի անունը մեղք է, որի անունը եգիպտացի է, ինչից են իրանք ծնվում։ Սուրբ գիրքը գրում է, որ այդ կնոջ անունը Սաղոմիթ էր ու ինքը Դանի ցեղից էր ու միաբանվեց եգիպտացու հետ։ Սաղոմիթ նշանակում է խաղաղություն, նույն Սողոմոն բարի այդ խաղաղի արմատն է, Սաղոմիթ նշանակում է խաղաղություն, Դան նշանակում է դատաստան։ Երբ որ դատաստանը ձգտում է խաղաղության, նույնիսկ եգիպտացու հետ միաբանվելու գնով, եկեղեցու մեջ եգիպտացիներ են սկսում ծնվել։ Երբ որ մենք դատաստանը, խաղաղությունը դատաստանից ավելի բարձր ենք դնում, երբ որ մենք համաձայն ենք խաղաղության ամեն գնով, եգիպտացիները կծնվեն եկեղեցու մեջ։ Ես մի բան պիտի հասկանամ, դատաստանն ավելի կարևոր է, քան այն խաղաղությունը, որը դատաստանից չի ծնվում, ու ես ամեն խաղաղություն մի կողմ պիտի դնեմ։ Ավելի լավ է ես չունենամ խաղաղություն, բայց ունենամ Աստծո արդար դատաստան իմ կյանքի մեջ, որից կծնվի այն խաղաղությունը, որ Աստված ուզում է, քան թե ես ամեն գնով խաղաղության հասնեմ ու դրանից եգիպտացի ծնվի։ Ինչքան ենք մենք ինքներս մեզ դատում, դու կարաս քեզ խաղաղության մեջ պահես ինչ որ մեկի հետ, բայց ավելի լավ կլինի դու դատաստան անես նախ եւ առաջ, արդար դատաստան անես ու դատաստանը քեզանից սկսես։ Ինչքան ես ինքդ քեզ դատում դու օրվա ընթացքում, ինչքան ենք մենք դատում ես, մենք շատ անգամ հոժարվում ենք ինչ որ մի մեղքի հետ, որ մեր սրտում ապրում է, ու մենք սկսում ենք քայլել իր հետ ու դրանից եգիպտացիներ են ծնվում, բայց ինչքան եմ ես պատրաստ իսկապես դատելու, դատաստան անելու։ Երբ որ ես ինչ որ մեկի հետ հարց ունեմ ու մեղավորն ինքն է, ես ասում եմ Տեր, դատիր իրան։ Երբ որ ես ինչ որ մեկի հետ հարց ունեմ, մեղավորը ես եմ, ասում եմ Տեր, ներիր ինձ, Տեր, ներողամիտ գտնվիր, որտեվ սա ես եմ, ես ամեն ինչ անում եմ պլստալու համար, դուրս գալու համար, որտեվ ես սիրում եմ ինձ, բայց ես իմ նկատմամբ արդար դատաստան պիտի անեմ, Տեր, դատիր ինձ, Տեր, ներիր մեղքերս, բայց ես ուզում եմ դու դատես ինձ, ես ուզում եմ ազատագրվել, որտեվ Աստված սիրում է ինձ ու չի դատի ինձ, կդատի այն մեղքը, որ ապրում է իմ սրտի մեջ, ամեն, ու երբ որ ես իրանից ազատագրվեմ, Տերը շատ ավելի զորավոր բան կանի իմ կյանքում, քան ես պատկերացնում եմ։ Ինչքան ենք մենք պատրաստ սրան, ինչքան ենք պատրաստ դատելու ինքներս մեզ, Աստված գիշերը երկարացնում է նաև սրա համար, որպեսզի մենք դատենք մեզ ու ազատ լինենք, ամեն, ինչի համար Աստված Զաքարիայի կյանքում մարդնությունը հետաձգեց, որովհետև մի հատ կարևոր բան կա, որ արթնությունը օգնում է, որ լինի մեր կյանքերի մեջ։ Մենք շատ անգամ սրան ուշադրություն չենք դարձնում։ Զաքարիայի ժամանակ Սուրբ Գիրքը գրում է, որ ընդամենը մի հրեշտակ եկավ, այն էլ հրեշտակապետ։ Մեկը հազիվ էր կարողանում ճեղքեր, մթնոլորտ ու ցածիչ էր, այնքան կրոնավոր էր հրեական այդ մթնոլորտ ու այնքան ոչ աստվածային էր, հրեշտակապետը 6 ամիսը 1 հնարավորություն էր ունենում ցածիչնելու, ինչ որ բան անելու։ Իսկ երբ որ Հիսուսն էր ծնվում, Սուրբ Գիրքը գրում հրեշտակների մի ամբողջ բանակ էր հայտնվել, մի տարվա մեջ մի հատ ուժեղ մթնոլորտի ճեղքում էր ունեցել Հրեաստանի մեջ։ Էսի շատ նման է Դանիելին պատմությանը, որ Միքայել հրեշտակապետ նեկել էր Դանիելին օգնելու, որպեսզի ճեղքվեր մթնոլորտ ու ինքը ցած իջներ մի հատ բարի լուր բերելու համար։ Շատ անգամ արթնությունը մեր կյանքերում ուշանում է, որովհետև հրեշտակների ներկայություն չկա մեր մեջ, որտեղ մթնոլորտը փակված է ու մենք ճեղքման ոչ մի աղոթք չենք անում, որպեսզի մթնոլորտը ճեղքվի ու փոփոխություն լինի։ Արթնությունը կսկսվի մենակ հրեշտակների բանակի հայտնվելուց հետո, որտեղ դու մթնոլորտը ճեղքած կլինես, որտեղ եկեղեցին մթնոլորտը ճեղքած կլինի։ Մենք արդեն հոգնել ենք այն վիճակից, որ 6 ամիսը 1 մի հատ հրեշտակ պիտի հայտնվի։ Մենք շատերս գուցե չգիտեմ, ես հոգնել եմ արդեն այդ վիճակից, ես ուզում եմ իսկապես հրեշտակների բանակ լինի մեր շրջապատում։ Հրեշտակները գան, դա ցույց է տալիս, որ մթնոլորտը ճեղքված է։ Երբ որ ես նոր էի գնացել Կապան, ընտանիքով գնացել էինք, լուսամփոփ կար, որ միացնում էին գիշերը, որ լույս լինի, երեխեքը փոքր էին, մեծը 5 տարեկան էր ընդամենը։ Մի օր գիշերն արթնացա, լուսամփոփը ես ինքս միացրել էի, հիշում եմ,
արթնացա ուժեղ խավար էր, գիշերը ժամը 2-ն էր, ուժեղ մութ էր, ես ասի երևի լույսերն ա գնացել, հետո գնացի միացեցի, տեսա լույս կա, ու մտածի երևի լամպն ա տրակել, հետո նայեցի, տեսա չէ, ուղակի անջատած ա, հանած ա, շտեպցելից հանած ա, ասի երևի Սիլվանը արթնացել անջատել, բայց իմաստը դենց էլ չհասկացա, առավոտ ում հարցրեցի, ոչ մեկ չէր արել, դուռը կողպած էր, հաստատ դրսից էլ ոչ մեկ չէր գալու անջատել, իմ համար էդի մութ էր, մինչև որ մոտեցա, տեսա, որ էդ լուսամփոփի վրայի էդ բանը շորից էր, պոկվել էր, ընկել էր ու սկսել էր վառվել, աթոռն էլ շոր էր ու փայտ էր, ու ես մի բան հասկացա, որ եթե սա վառվեր, այսինքն ծուխ էր լցվելու ուտեղ, ու մենք գուցե քնածել մնայինք ու չարթնանայինք հինգս էլ, մի սենյականոս փոքր մի հատ տեղ էր էդի, ես մի բան հասկացա, որ անջատողը հրեշտակն ա եղել, որովհետև ոչ մի մարդ չէր եղել այդտեղ, որ էդի աներ, ու այնքան սիրուն էր հանել ու սիրուն դրել էր աթոռի վրա, ես մի քիչ թափթփված լինելով կհանեի, կգցեի, կանցնեի, ես դեն սիրուն երբեք չէի դնի, բայց իմ համար էս հիմա տնես մխիթարություն ու խաղաղություն բերեց իմ սրտի մեջ, որ սենյակը լցված է հրեշտակներով, դրանից հետո ես մի աղոտք էի անում, բացի այն, որ աղոթմի ասում էր, հրեշտակներ թող լինեն ստեղ, հրեշտակներ լինեն խոհանոցում, բալկոնի տակ, ամենտեղ, հարևանի դռան մոտ, ամենտեղ իմ աղոթքը մի բան էր, որ հրեշտակներ լինեն, շրջապատը լցվի Աստծո հրեշտակներով, ամեն, ինչի համար այսօր շատ երիտասարդներ ինքնասպանություն են գործում, իրանց կողքին շատ դիվային հրեշտակներ կան, որ իրանց ականջին էսի ասում են, ու իրանք հուսահատության այդ խոսքերը լսելով բացական ուրիշ բան չեն էլ կարա անեն, բայց երբ որ փոխվի հրեշտակների ձևերը, փոխվի, ասենք ճիշտ հրեշտակներ գան, երկնային հրեշտակները գան, ու իրանց ականջին մենակ հույս կխոսան, ինքնասպանություն չի լինի ու շատ ուրիշ բաներ չի լինի, ոչ մի երիտասարդ չի գնա կազինո խաղալու կամ նման տեղեր, ինչի համար, որտեղ այն դևը չի լինի իր ականջին նստած, այլ մի ուրիշ հրեշտակ կխոսա իր հետ, իսկ սրա համար եկեղեցին գործ ունի անելու, ամեն, դա չի լինելու արթնությունից հետո, դա լինելու արթնությունից առաջ, երբ որ մենք ճեղքենք մթնոլորտը մեր աղոթքներով, երբ որ ես եղավ, ամեն ինչ կփոխվի, գիտեք երկրորդ բանը, որ կար Զաքարիայի կյանքում, որ ինքը պատճառ էր, որ արթնությունը ուշանար, այն էր, որ ինքը պիտի տուն գնար, ինքը պիտի տուն գնար, իր կնոջ հետ միաբանվեր, ինչի համար է շատ անգամ արթնությունն ուշանում, որտեղ միաբանություն չկա, միաբանություն չկա եկեղեցների մեջ, միաբանություն չկա ընտանիքների մեջ, ոչ թե պիտի արթնություն լինի, հետո միաբանություն լինի, միաբանություն պիտի լինի ու հետո արթնություն լինի, 133 Սաղմոսն ասում է, որ որչափ բարի վայելուչ է, երբ որ եղբայրները միաբան են, դա յուղի նման է, որ գալիս ու վազում է մինչև զգեստի ծայրերը, ամեն, ոչ թե որ յուղն եկելա դրա համար է միաբանություն, այլ որ միաբանությունը դրա համար է յուղը գալիս, եթե ես ջան քանեմ, որ իմ ընտանիքի մեջ միաբանություն լինի, եթե ես ջան քանեմ, որ եկեղեցու մեջ միաբանություն լինի, ուշ թե շուտ արթնությունը կգա, չի ուշանա, ամեն, որտեվ ես ջան եմ անում սրա համար, ինչքան ես ջան քանում, որ քո ընտանիքի մեջ միաբանություն ու սեր լինի, ես չեմ ասում խաղաղության հասնես դատաստանի գնով, եգիպտացու հետ միաբանվելու գնով, դատաստանը մի կողմ դնես, խաղաղության հասնես, խոսքս դրա մասին չի, մենք պետք է դատաստանն առաջի տեղ դնենք մեղքի վրա, բայց ոչ մարդու վրա, ամեն, բայց մարդու հետ մենք պիտի խաղաղություն ու միաբանություն ունենանք, Աստծո տունը գիտեք ոնց էր սարքված, միշտ ես որ այդ պատկերը տեսնում եմ, իմ սիրտը թե ուրախանում է, թե մի հատ տխրություն, տրտմություն է գալիս, որ ինքս է ձևին չեմ, գիտեք ոնց էր Զոհասեղանն ասված, ասել էր դրսում դրեք, որ կրակ լինի վրեն, որ գիշեր չէ ցերեք կրակ լինի, որ պանդուխտն էլ գալուց հեռվից ինչքան էլ ցուրտ ու մութ ու սառը լինի, ինքը լույս կրակ ու ջերմություն տեսնի, որ իմ տան մեջ ջերմություն կա, դու պիտի գաս, ամեն, մարդիկ պանդուխտն էլ, որ լիներ են հեթանոս կրապաշն էլ լիներ, հեռվից այդ կրակը տեսնում էր, ինքը վազում էր այդ կրակին, եթե եկեղեցին ջերմություն ունենա, մարդիկ կշտապեն ստեղ, եթե իմ ընտանիքը ջերմություն ունենա, իմ ընտանիքը կհավաքվի, ամեն, իմ երեխեքը դուրս չեն եթա, եթե ես իմ տան մեջ կրակը վառ պահեմ, եթե ես միշտ այդ կրակը վառեմ, իսկ որտեղից է գալիս կրակը, միշտ փայտ էին դնում այդ կրակի վրա, իսկ փայտը որտեղից էր, հո տան մեջ չէր աճում, դրսի պտղաբերությունն էր, դրսի ծառերն էր կտրում, որ բերում էին ներս, որ կրակ լիներ, ես եթե ուզում եմ իմ ընտանիքի մեջ միաբանություն ու ջերմություն լինի, դրսի շատ պտղաբերություններից պիտի հրաժարվեմ, ես կարամ դրսում շատ ավելի երևացող լինեմ, բայց եթե պետք է, ես պիտի հրաժարվեմ դրանից, շատ բաներից, որոնք ինձ կարամ պատիվ ու անուն բերեն, ես պիտի պատրաստ լինեմ այդ պտղաբերություններից հրաժարվեմ,
ինտան մեջ աղոտքի ու իմ երեխեքի այդ ժամանակ անցկացնեմ, որպես ինտան մեջ այդ ջերմությունը լինի ամեն, ինչքան ենք մենք պատրաստ այդ դրսի պտղաբերություններից հրաժարվենք, օշնություններից դուրսը որ կան, քեզ կանչում են, կարիերայա, Երևալա, շատ նման բաներ, որ կարաս գնաս ու Երևաս, շատ անգամ էլ բան ենք անում, որ ժամանակ էլ չկա տան համար, գիտես ենքան եմ զբաղված, ես ինձ երբեք թույլ չեմ տա, որ ենքան զբաղված լինեմ իմ երեխեքի համար, կնոջս համար ժամանակ չունենամ, ես ինձ թույլ չեմ տա այդքան զբաղված լինեմ, ինչի համար, որովհետև իմ հիմնական նպատակը, որ ես Աստծուց ստացել եմ, իմ տան զոհասեղանի կրակը անպակաս պիտի լինի, ու ես դրա համար միշտ փայտ պիտի ունենամ, ու երբ որ ես այդ փայտը բերում եմ, այդ օշնությունը բերում եմ, ամեն ինչ փոխվում է, ամեն, ամեն ինչ իր տեղն է ընկնում, ու իմ երեխեքն էլ սիրում են Աստծուն, որին ես սիրում եմ, ինչքան ենք մենք պատրաստ սրան, ինչքան ենք պատրաստ կողքինին երջանիկ անելու, ես պետք է շատ հարցեր, որ ինձ երջանիկ կանեն, պիտի կտրտեմ այդ ծառերը, բերեմ դնեմ, որ իմ կինը ու իմ երեխեքը երջանիկ լինեն, որ իրանք ժպտան, մի անգամ մեկը նայեց ինձ ու Սիլվային նկարի մեջ ու ինձ մի բան ասես, կինդ ժպտում է, հասել ես նպատակիդ, կինդ երջանիկ է, իրա դեմքին ոչ թե ուղղակի ժպիտա, երջանիկ ժպիտա, դու հասել ես քո նպատակին, իմ համար ես ամենամեծ կոմպլիմենտներից մեկն է եղել, ես չեմ ասում, որ ես կատարյալ եմ կամ չեմ ուզում, ասենք եսի չեմ ասում նրա համար, որ ինձ ցույց տամ, վստահ եմ ինձ ճիշտ եք հասկանում, որ նպատակը սենա, որ մենք հասկանանք, որ կարևոր է այդ ջերմություն ընտանիք գալը, ամեն, եթե ընտանիքները ջերմ եղան, եթե եկեղեցու մեջ միաբանություն ու սեր եղավ, ես վստահ եմ, որ արտնությունը չի ուշանա, ամեն, ու վերջինը որ կար, որ Զաքարիայի ժամանակ, եթե ուշադիր նայեք կտեսնեք, որ ամեն տեղ խոսվում էր Սուրբ Հոգի հոգով հղանալ, հոգով լցվել, մենակ սրա մասին, միշտ արտնությունից առաջ կսկսվի էսի, քանի չի սկսվել, մոտենում ես մեկին, զրուցում ես ինքնասմա, հոգով եմ լցվել այսօր, այսօր ոնց որ թե հոգով հղացած լեմ, հոգով լցված լեմ, չորս կողմ խոսում են հոգով լցվելու, հոգով հղանալու մասին, եթե էսի չեղավ, եթե էսի չեղավ, արտնություն չի լինի, արտնությունից առաջ մի հատ քամու շունչ է զգացվում, մի հատ հատուկ մթնոլորտ կա, բոլորը տարված են Սուրբ Հոգով, բոլորը մտածում են Սուրբ Հոգով լցվելու մասին, փողից ու շատ բաներից ավելի առաջ է սա, երբ որ սա կա, արտնությունը սկսվում է, արտնության համար պետք է տարվել Սուրբ Հոգով, ամեն, Հիսուսը այդ նույն կույրին, որ դուրս բերեց ու աչքերն ուզում էր բացեր, ասեց, ինչ ես տեսնում, գիտեք այդ կույրն ինչ ասեց, ասեց, մարդիկ եմ տեսնում ծառերի նման շարժվող, ինձ մինչև այսօր էտի զարմացնում է, ոնց կարա Հիսուսը կողքից լինի, ես Հիսուսին չտեսնեմ, ինչ որ մարդիկ տեսնեմ, ոնց կարան իմ աչքերը բացվեն ու ես Հիսուսին չտեսնեմ, մարդիկ տեսնեմ, այսօր մենք եկեղեցում շատ շատերս լցված ենք սրանով ամեն բան տեսնում ենք բացի Հիսուսից, մենք այսօր շատերս կենտրոնացած ենք ամեն ինչի վրա, բայց ոչ Հիսուսի վրա, եթե դու Հիսուսին սկսես տեսնել, հոգուն սկսես տեսնել, եթե դու սկսես հոգով լցվել ու հղանալ ու տարվել սրանով, վստահ եղիր, շուտով արտնություն է լինելու, բայց եթե ես այսքանին տեսնում եմ բոլորին ու Սուրբ Հոգուն չեմ տեսնում, եթե ես բոլորին տեսնում եմ փառաբանության հրաշալի ձայներ ու ես հրաշալի փառաբանությունը ու ես խմբի միաբանությունը տեսնում եմ, սերը տեսնում եմ, բայց Հիսուսին չեմ տեսնում, Սուրբ Հոգով տարված չեմ, եթե չեմ տեսնում էդի, ինչ արտնության մասին է խոսքը, իմ միտքը, իմ սիրտը պիտի տարված լինի Սուրբ Հոգով, ինձ ինչ էլ հարցնեն, ես պիտի հոգու մասին խոսամ, արտնությունը սրանից է գալիս, ամեն, արտնությունը Զաքարիայի ժամանակ հետաձգվում էր, որտեվ Զաքարիայի կյանքում դա չկար, արտնությունը հետաձգվում էր, որտեվ այդ միաբանությունը չկար, միաբանությունը շատ ավելի կարևոր է, քան մենք պատկերացնում ենք, գիտեք արտնությունը ինչից սկսվեց, որտեվ Եղիսաբեթն ու Մարիամը միաբանվեցին, հին սերունդ ու նոր սերունդը պատրաստ էին միաբանվելու, երբ որ այդ միաբանությունը կա, Եղիսաբեթը հարգեց Մարիամին ու ասեց, քո ներսին ավելին է, քո ներսին ավելին է, քան իմ ներսին, էսի մի հատ մեծ հարգանք ու խոնարհություն ու շնորհք էր, որ կար Եղիսաբեթի կյանքում, Մարիամն էլ Սուրբ Գիրքը գրում է, գնաց լեռնակողմներից այն կողմ, որտեղ Եղիսաբեթն էր, ոչ մի սար, ինչքան էլ որ հին սերունդը լեռնակողմներ սարեր դրեց իրան ծառանքում խոչընդոտներ, ինքը հաղթահարեց դա, միաբանությունն էսիա, որ հին սերունդը հարգում է նոր սերունդին, նոր սերունդն էլ պատրաստ է ցանկացած սար խոչընդոտ հաղթահարելու, մենակ թե Եղիսաբեթի այդ հին սերունդի այդ միաբան լինի, պատրաստ այդ ճեղքմանը գնալու, երբ որ սա կա, արտնությունը սկսվում է, մենք ենք որոշում արտնությունն ինչքան կհետաձգվի, ես իմ պատգամն այսօրվա վերնագրել եմ սենց, արտնությունը հետաձգվեց,
Արտնությունը հետաձգվեց, բայց ես վստահ եմ նաև, որ ամեն մեկս հասկանում ենք արտնության կարևորությունը, ամեն, ինչքան կարևոր է, որ Տերը սկսի արտնություն, ինչ գին եմ ես պատրաստալու դրա համար, ինչ գին ենք ամեն մեկս պատրաստալու, գիշերները կարան երկարվեն, բայց ես երազ չունենամ, որտև զբաղված եմ ուրիշ բաներով, ես կարամ երազներ ունենամ, բայց դրանք աստվածային երազները չլնեն, 40 տարեկան Մովսես կար, 80 տարեկան Մովսես կար, ինչի համար Աստված արտնությունը 80 տարեկան Մովսեսի միջոցով սկսեց, որտև 40 տարեկան Մովսեսը գնում էր եղբայրների մոտ ինքն իրան ցույց տալու համար, որ ասել հրեաներին, նայեք ուր եմ հասել, իշխան եմ, փողերը կա, իշխանությունը կա, ամեն ինչ կա, ինքը գնում էր իրան ցույց տալ, ինքը գնում էր ներկայացնել ինչերի է ինքը հասել, պագոնները ցույց տալ իրա մի հատ, ինքը սրա համար էր գնում, արտնություն չեղավ, բայց 80 տարեկան Մովսեսը գնում էր Աստծուն ցույց տալու համար, որ Աստված է երևացել, եկել եմ Աստծուն ցույց տամ, ու արտնությունը տեղից սկսվեց, ամեն, 40 տարեկան Մովսեսը չէր կարող արտնություն բերեր, որտև ինքը գնում էր ժողովրդին տեսներ, բայց 80 տարեկանը գնում էր ժողովրդին ազատ տեսնելու համար, նպատակը լրիվ ուրիշ էր, նպատակը լրիվ ուրիշ էր, Աստված մեր կյանքի գիշերները կերկարացնի, որպեսի մենք փոխվենք, որպեսի մենք ճիշտ երազանք ունենանք, ու այդ երազանքի մեջ ապրելով արտնության պատճառ լինենք, ամեն, եկեք կանգնենք աղոթքի ու ասենք Տեր, ես ուզում եմ արտնության մեջ իմ մասն ու բաժինը ունենամ, ես ուզում եմ Տեր, որ այն արտնությունը, որ դու կանչել ես, ես ուզում եմ դրա մեջ իմ մասն ու բաժինն ունենամ Աստված, վստահ եմ, որ դրա համար դու գին ես ուզելու, վստահ եմ, որ դա հեշտ չի լինելու, անպայման գին է պահանջելու, ամեն, եթե դու ուզում ես արտնության մաս լինես, գին պահանջելու է դա, քո կյանքի գիշերները երկարելու են, դժվար է լինելու, գիշերը երկարելու է, բայց եթե դու պարկես ու լացես ուղակի, դու պարկես ու քո համար ուղակի հոգս անես ու ասես Տեր ինչի համար սենց ու պարկես մենակ քո մասին մտածես, արտնություն քո միջոցով չի սկսվի, բայց եթե դու իսկապես մտածում ես, որ գիշերը երկարելա, որ իմ երազն ավելի կատարյալ լինի, ու ես քայլում եմ սրա մեջ, երազանքն ավելի կարևոր է, ու ես գին կտամ, որպես իմ երազանքը, որ ես ունեմ, աստվածային բարձրանում, իմ կյանք ուրիշների համար երազանք դառնա, վստահ եղիր Աստված կանի դա, կարևոր չի քանի տարեկան ես, կարևոր չի մեր տարիքը, 80 տարեկանի միջոցով էլ Աստված կանի, Աստված ասում է, որպեսի ծերերը երազներ երազեն, Ձերի հետ խոսում ես մենակ անցյալից է խոսում, բայց երբ որ Աստծո հոգին գալիս է, ինքը ապագայից է խոսում, ինքը սկսում է երազել, ես հավատացեք, միակ ձեր մարդը, որին տեսել եմ, որի հետ խոսում ես ու խոսում է ապագայից, Հովհանես եղբայրն է, իմ տեսած ծերերի, 70-նաց, մարդկանց, 80 տարեկան, որ խոսում ես ու խոսում ես ապագա ծրագրերից ու երազանքներից, որ ես տեսել եմ Հովհանես եղբայրն է եղել, ես շատ ծերերից լսել եմ եղեռնի մասին, լսել եմ շատ պատմություններ, ես հարգում եմ իրանց ու իրանց պատմությունն ու իրանց անցած ճանապարհը, խոսքս դրան չի վերաբերում, բայց երբ որ մարդը կարևոր չի 80 տարեկանա թե 90 տարեկանա, բայց Աստծուց երազ ունի, իր սիրտը թարմ է ու երիտասարդ է, ամեն, կարևոր չի տարիքը, Աստված գործում է ցանկացած մարդու միջոցով, եթե ես լեմ 80 տարեկան ու Տեր հնարավորություն տա եւս 5 տարի ապրելու իրան ծառայելու, ես իրանից շնորհակալ կլինեմ, բայց դրա համար ես պիտի երազանք ունենամ, առանց երազանքի դու չես կարող ապրես, մենք դեռ երիտասարդ ենք, մեր ֆիզիկականը մեզ տանում է ապրելու, երբ որ գա մի տարիք, որի մեջ դու էլ երազանք չունես, դու կմահանաս, դու չես կարող ապրես, երազանքի մեջ կյանք կա, երազանքի մեջ աստվածային օրհնություն կա, լսել եմ մեկի մասին, որ 95 տարեկանում 10,000 հոգանոց եկեղեցին հանձնել է երիտասարդների, չգիտեմ, երևի 70 տարեկան երիտասարդների, ու 90 տարեկանում գնացել է ուրիշ քաղաք եկեղեցի բարձրացնելու համար, Կորեայում թե Չինաստանում է եղել, 95 տարեկան մարդը գնում է եկեղեցի բարձրացնի, նենց երազելով, ոնց 20 կամ 15 տարեկանն է երազում, գնա մի հատ գյուղում եկեղեցի սկսի, երազանք նեսի է, երազանքը քեզ դուրս է բերում բնական կյանքից, դնում է գեր բնականի մեջ, դու լրիվ ուրիշ մարդ ես դառնում, եկեք աղոթենք ու ասենք Տեր, ես ուզում եմ արտնության պատճառ դառնամ, ոչ թե որ իմ անունը գրքերում գրվի, պետք չի էդի, ես ուզում եմ իսկապես քո երազանքը երկրի վրա իրականանա, ես ուզում եմ Հայաստանը հրեշտակներով լեցվի Տեր, ես ուզում եմ Հայաստանը ամբողջ շրջապատը միաբանության մեջ լինի իմ Աստված, ես ուզում եմ Տեր տարբեր սերունդներն իրար հարգեն, ու ոչ մի լեռու խոչընդոտ, որ սատանան դնում է պատճառ չլինի, որ իրարից հեռանա,
Տեր, ես ուզում եմ միաբանություն, ուզում եմ արդնություն, ուզում եմ կյանք, ուզում եմ աստվածային երազանք ու ծրագիր։ Ուզեմ այդ աղոթքը բարձրացնես երկինք ու ասես, Տեր, ես փոփոխություն եմ ուզում, սիրելի Աստված, սիրելի Տեր, իմ արդնությունը հետաձգվում ա, Տեր, Տեր, իմ արդնությունը հետաձգվում ա, ես բոլոր բաներից որնա պատճառը, Հայր, գուցե մենք սովոր չենք գերեզմանի բերնին դրվել, գուցե պատճառը դա է, Աստված արդնությունը սկսում է այն մարդկանցից, ովքեր իրանց պատրաստ են գերեզմանի բերանին դնել, հավատում են, որ ոնց սենյակի մեջ մարդն ապրում ա, նույն ձև գերեզմանից կարա դուրս գա ու ապրի, ոչ թե որ իրանք ունեն զորություն, այլ որ Տերն ունի զորություն դա անելու։ Մեր աղոթքները պիտի փոխվեն, Զաքարիային Աստված ասեց, քո աղոթքները լսվեցին, գիտեք դա ինչ էր նշանակում, դա նշանակում էր, որ Զաքարիա, հերիքա քո մասին լսեցնես ինձ, ամբողջ կյանքդ լսեցեցիր ով ես դու, երիտասարդ եմ, ուզում եմ երեխա ունենամ, մեծանում եմ, ուզում եմ երեխա ունենամ, արդեն ծերանում եմ, ուզում եմ երեխա ունենամ, արդեն ծերեմ, չեմ կարա երեխա ունենամ, ամբողջ կյանքն իր աղոթքների ինքն իրան լսեցնել էր, Տերն ասեց, 9 ամիս լրի ես խոսամ, աղոթքը, գիտեք, մեր շատ աղոթքները մեռած աղոթքներ են, մենք մեր մասին ենք մենակ խոսում, մենք գնում ենք աղոթելու, մենակ մեր մասին ենք խոսում, Տերն ուզում է լրացնի այդ աղոթքները, եկեք թույլ տանք Տերը խոսա, մի հատ հրաշալի քարոզիչ կա, ասում ա, որ բարեխոսությունն ենա, որ դու Աստծուն ասում ես, ինչ որ ասված քեզ ասելա, որ դու իրան ասես, աղոթքն ենա, որ սկսում ա Աստծո սրտից, ոչ թե սկսում ա իմ սրտից, եկեք մի պա այսօր մեր մասին Աստծուն չլսեցնենք, մենք շատ հոգսեր ունենք, մենք շատ խնդիրներ ունենք, շատերս ծեր ենք, շատերս Զաքարիայի նման կարանք ասենք, Տեր, չի լինի, արի փոխի կոծրագիրն, ուրիշ ձև արա, մենք մեր մասին ենք մենակ խոսում, երբ որ Զաքարիային հրեշտակն էս լուրը տվեց, Զաքարիան գիտեք ինչ ասեց, ասեց, ես արդեն ծեր եմ, ոնց կարալ, ինքինը ծեր ա, իրա մոտ դա չի ստացվի, մենակ իր ընտանիքից խոսած ու իրանց վիճակից, Աստված ասեց, ես եմ, Գաբրիելն ասեց հրեշտակապետը, որ Աստված ա ուղարկել, ու դու համր կլինես, որտև արդեն Աստծո համբերությունը լցվեց, Տերն ուզում ա մեր աղոթքները փոխվեն, ամեն, Տերն ուզում ա մեր աղոթքները փոխվեն, եկեք թույլ տանք Տերը խոսա այսօր մեր սրտերի հետ, ու ինչ որ ասի դա ա իրականը, ինչ որ Աստված ասի դա ա ճշմարիտը, եթե Տերը չի ուզում Ղազարոսը, որ հիվանդա բժշկվի, եկեք թույլ տանք, թող Ղազարոսը մեռնի, ու Աստված իրան հարություն տա, եկեք թույլ տանք, որ Աստված մեզ սենյակից դուրս հանի, ու մենք գերեզմանի մոտ արդնությունը ձեռք բերենք, որովհետև ինչ վիճակ է լինի, ինչքան էլ նեխած լինի ու հոտած լինի վիճակը, Հիսուսը կարա հարություն տա, երբ որ գերեզմանի դուրը բացեցին, առաջինը, որ խփեց իրանց դեմքին, Ղազարոսի նեխած մարմնի հոտն էր, երբ որ Հիսուսն ասեց դուրս արի, Ղազարոսից առաջ ինչ որ տեղի ունեցավ, հոտի փոխվելն էր, մարդիկ զգացին, հենց Ղազարոսը դուրս չեր եկել, ինչ որ մի բան շրջապատում փոխվեց ու Ղազարոսը դուրս եկավ, Տերը զորավոր է, դուք պատկերացրեք Հիսուսի մի խոսքը, Ղազարոս դուրս արի, Հայր, շնորհակալ եմ, որ ինձ լսում ես, մենակ ես խոսքը ամբողջ Ղազարոսի օրգանիզմի մեջ ինչ արեց, բացի հարություն տալը, օրգանների մեջ այդ նեխածը դուրս բերելը, փոխելը, կենթանացնելը, մի խոսքը ինչ արեց Ղազարոսի հետ, մենակ պատկերացրեք ինչ տեղ ունեցավ գերեզմանոցում այդ րոպեին, մենակ պատկերացրեք ինչքան զորավոր Աստծո ձայնը, երբ որ Աստված խոսում ա, մեզ պետք ա ոչ թե աղոթել, այլ թույլ տալ, որ Աստված խոսի ու իր խոսքը մենք ասենք իրան, եկեք աղոթենք ու ասենք, Հայր, խոսա իմ սրտի մեջ, խոսա իմ սրտի մեջ, Տեր, եթե ուշադիր եղած լինեք, կտեսնեք, որ Գորսկի երկրորդ գլխի արթնությունը չսկսվեց աղոթքից, այլ սկսեց լեզուներից ու Աստծո խոսում էին անենց, ոնց հոգին էր խոսել տալիս, արթնությունը սկսեց ոչ թե նրանից, որ ամեն մի հոգի խոսում էր, այլ սկսեց նրանից, որ ամեն հոգի խոսում էր անենց, ոնց հոգին իրան խոսել էր տալիս,
եկեք թույլ տանք այսօր հոգին մեզ խոսել տա։ Շատերս կարանք մեղմ լեզուների աղոտք արձակենք մեր ներսից, շատերս կարանք ուղղակի լուր սպասենք Տեր, ինչ խոսք ես դնում իմ սրտի մեջ, շատերս կարանք ուղղակի մեծ արենք իրան ու ասենք ինչ մեծ ես դու Տեր, որ դու ոչ միայն բժշկում ես, այլ հարության զորություն ունես, որ դու հազարավոր տարիների մեռելներին հարություն ես տալու քո մի ձայնով, փոխելու ես ամեն ինչ։ Ավելի ջերմեռան դաղոթես քո փոփոխության համար, ավելի ջերմեռան դաղոթենք մեր փոփոխության համար, ասմա գիշերն արդեն ասմա ու լույսը շուտով կերևա։ Ես ուզում եմ քո աղոթքը հույսով լիքը լինի։ Ես ուզում եմ դու վստահես, որ Տերը, որ ուշացնում ա, ծրագիր ունի, որ հետի հենց դես չի լինում, այլ Աստված ծրագիր ունի դրա համար, ու Տերն ուզում ա, որ քո աղոթքը շատ ջերմեռանդ լինի։ Տերը պիտի որոշի մեր կյանքում, մենք պիտի շարժվենք տիրոջ մոտ, որ Տերը որոշի ու փոփոխություն բերի։ Երազանքը մեզ պիտի տանի, ոչ թե մենք երազանքը տանենք։ Ես շատ եմ լսում, որ մարդիկ ասում են, ես ուզում եմ եկեղեցին սենս լինի, ես ուզում եմ եկեղեցին դասական լինի կամ սենս լինի, ով եմ ես, որ ուզեմ Աստծո եկեղեցին ոնց լինի։ Շատ անգամ մենք ենք որոշում ու ասում ենք, ես ուզում եմ սենց, իմ ճաշակը սենց է, ով ինձ իրավունք տվել Աստծո ժողովրդին իր իմ ճաշակով դարձնել,
ով այնց իրավունք տվել, ես միակ բանը, որ կարամ անեմ իրար աստծմքի իշնելն ու խնդրելն ու աղերսելնա, որ ինձ էլ իրա ծրագրի մեջ դնի ու օգնի ինձ, որ ես իրա ծրագրի ու եկեղեցում է շպիտանի լինեմ, ինքն է որոշողը, ոչ թե մենք, եթե իմ կյանքի գիշերները երկար են, միակ բանը, որ ես տխուր կոտրված արել եմ, կանգնել եմ իր առաջ, ասել եմ, մեկը փառք ես դեր, ես գիտեմ քո մեջ հույս կա, ես գիտեմ քո մեջ հաղթանակ կա, քո մեջ կա ընթաց, ես գիտեմ դու ծրագիր ունես, ես գիտեմ, որ դու տեսնում ես դեր, ես գիտեմ, որ բոլորը դու տեսնում ես դեր, երբ որ Եզեկիել մարգարեն կանգնած էր ու տեսնում էր Աստծո պատկերը գալուց, Աստված ցույց գիրքը գնում է դեմքով էր գալիս մարդու դեմքով երկու կողմից առյուծ ու զվարակի դեմք էին ու հետևից արծվի դեմքեր։ Առաջին բանը ինքը գալիս է մարդու դեմքով, կարաս իր աչքերի մեջ նայես։ Առաջին բանը Տերն ասում է, որ ես գալիս եմ, դու կարաս իմ աչքերի մեջ նայես։ Կյանքդ արդյոք այն է, որ դու կարաս թե գլուխդ կթեքես, թե դու կբա, որտեղ մեղքեր կան ու ճիշտ չես իր այդ, ուղիղ կարաս նայես իր աչքերի մեջ։ Հիմա Տերը մոտենում է մեզ, ինչքան կարող ուղիղ նայեք, Տերը մեզ չի մեղադրում, Տերը հանդիմանում է մեզ ուղվելու համար։ Ես ուզում եմ դեմ առ դեմ իր աչքերի մեջ կարենամ նայեմ, ինքը իմ հայրին է, գալիս է, եթե ես կարամ իր աչքերի մեջ նայեմ, ուրեմն ինչ որ բաներից ես ազատագրվել եմ։ Մի կողմից առյուսն էր, մյուս կողմից զվարակը, սատանայի դեմ ես պիտի առյուս լինեմ, մարդկանց են ծառա լինեմ զվարակի նման։ Իսկ թիկունքից գալիս էր արծիվը, որ երբ որ Աստված անցնում է ու գնում է, քո մեջ միած զգացողություն կա, դու մոռացվեցիր, քեզ թողես, դու հետ ընկար, քանի որ դու չէիր կարում գնալ ու մաքրվել ու շատ ժամանակ ունեիր հետ ընկար, բայց հետևից արծիվն է նայում, իսկ իրա տեսողությունը շատ հեռու է, ու Տերն ուզում ասի, ինչքան էլ քեզնից հեռու լինեմ, ես քեզ տեսնում եմ, ես քեզ նայում եմ, դու իմ աչքերից ընկած չես, իմ կենտրոնացումն էլի քո վրա է, ինչքան էլ քեզ թվա ես հեռու եմ, ինչքան էլ քեզ թվա թե ինձնից դու հեռու ես, մի բանում վստահ եղիր, մեկ է, ես քեզ տեսնում եմ, դու իմ աչքերի մեջ ես, դու իմ մտքի մեջ ես, դու իմ սրտի մեջ ես, ես քեզ երբեք չեմ թողնի ու իմ աչքերից դու երբեք չես կտրվի։ Ես կուզեմ տիրոջը մեծարենք ու փառք տանք, որտեղ Աստված ունենք, որը երբեք մեզ չի թողնելու, որը ոչ մի վարկյան քեզ չի թողի, ինքը շարունակում է իր արծվի տեսողությամբ նայել քեզ, ու երբ որ պետք եղավ, ինքը քեզ թևեր կտա։ Եթե նայեք, կտեսնեք, որ մարգարեն ավելի շատ նկարագրում է թևերը, ինչի համար, որտեղ մարդու մեջ թռնելու մեծ բուռն ցանկություն կա, ցանկացած մարդ ուզում է թռիչք ապրի, ուզում է երազանքի մեջ մտնի ու դրա մեջ առաջ գնա, ցանկացած անձնավորություն, երբ որ մենք անցնենք, կարողանանք մարդուն նայենք, առյուծի պես ընենք սատանայի դեմ ու զվարակի նման մարդկանց համար, ու հավատանք, որ արծիվը նայում է մեզ, արծվի թևերը կտրվեն մեզի, ու մենք վեր կբարձրանանք այն երազանքների մեջ, որ Աստված մեզ տվել է, ու մեր գիշերները կավարտվեն, ամեն։ Ես այսօր ուզում եմ դու ասես, վերջ իմ գիշերներին, դրանք ավարտվում են, այսօր թե վաղը դրանք ավարտվելու են, որտև Հիսուսի լույսը գնալով իմ մեջ ավելի զորավոր ձևով սկսում է վառվել, որտև Տիրոջ լույսը իմ ներսում է։ Տեր, շնորհակալ ենք քեզանից, Հայր, քեզ պարգ եմ տալիս իմ Աստծո, քեզ պարգ եմ տալիս Տեր, հալելույա։ Շարունակենք Տիրոջը երկրպագել։ Ես չեմ ուզում այսօր առաջ գաք հոգսերի համար, ես կուզեմ առաջ գաք երազանքի համար։ Ձեր սրտի մեջ եթե կա երազանք, եթե երրորդ երազնա 4-ին, 5-ին, 6-ին դեռ չի հասել, եկեք առաջ, որ Աստված ավելի առաջ տանի ձեզ ու ձեզ հասունացնի երազանքի մեջ, եթե չկա, որ Աստված մեր սրտերի մեջ երազանք դնի, ամեն։ Երբ որ մենք ճիշտ քայլենք, մենք հոգսեր չենք ունենա, Տերը կվերցնի դրան։
ու շարունակենք Տիրոջը երկրպագել մեծ արել իրա։ Let's do it.